Նախորդ վիդեոյի Եգիպտոս հաստվածների թեման շարունակելով, այսօր խոսալու են կուլտային անիմացիոն ֆիլմի եւ եգիպտական առասպելների կապի մասին։ Դեպ եթե չես նայել նախորդը, մտի նայի, ասում եմ լավն է։ Ֆիլմը շատերի կողմից սիրված առուծարքան է, որը զարմանալիորեն զուգահեռներ ունի եգիպտական լեգենդների հետ։ Ուրեմն այդ ֆիլմում Մուֆասան արքան էր կենդանիների, որը բարույթությամբ եւ արդարությամբ ղեկավարում էր կենդանիներին, ու նրա թագավորությունը այնքան էր, ինչքան տարածվում էր արևի լույսը։ Բայց ուներ մի հատ Շրամ անունով աղբեր, որը մութ էությամբ կերպար էր, ու սպասում էր, երբ որ եղբայրը խոցելի կլինի, որ այդ ժամանակ իշխանությունը վերցնի իր ձեռքը։ Այստեղ Մուֆասան հին եգիպտական Օսիրիս աստծո նման է, որը լույս խորհրդանշող աստված էր ու առաջին թագավորը։ Օսիրիսն էլ ուներ իր մութ եղբայրը, որի անունը Սեթ էր, հենց ավանակի գլխով աստված էր, որը քաոսի, պատերազմի ու մահվան աստվածն էր։ Ու ոնց որ ֆիլմում նենց էլ եգիպտական պատումում օրերից մի օր չար աղբերը սպանում է բարի աղբորը, ու երկիրը մտնում է խավարի իշխանության տակ։ Էդ այն ժամանակաշրջանն է, որ ոնց որ Շրամ ներասն արյուծներն ու բորենիները ապրում են իրար կողք կողքի։ Բայց դե բարու սերունդը չի վերանում, այլ անցնում անթատակ։ Ֆիլմում Սիմբան, որը Մուֆասայի միակ ժառանգն էր, դուրս է գալիս իր միջավայրից, իր հասարակությունից և դաստիարակվում մեծանում է Վարաս Պումբայի ու Սուրիկատ Տիմոնի մոտ։ Իսկ եգիպտական առասպելում Հորուսին կամ Գորին, որը որ Օսիրիսի տղան էր, գտնում ու պահում է կոբրա օձի գլխով Ռենենու թեթ աստվածուհին, որը բերյության աստվածուհին էր, ու դժվար չի նկատել, որ բերյությունը շատ մշակույթները ասոցացվում է խոզի կերպարի հետ, որը մեր դեպքում Պումբան էր։ Ֆիլմում Շրամին շրջապատում էին երեք բորենիները՝ Շենզին, Բանզայը ու Էյդը, որոնց կարելի է նույնականացնել շնագալի գլխով Անուբիս աստծու հետ։ Անուբիսը Սեթի տղեն էր, Մեռյալների թագավորությունում պահապանի դեր էր կատարում։ Ուրեմն մի հատ էլ կերպար կա, որը առաջնային դեր չի, բայց շատ կարևոր ու խորհրդավոր կերպար է, դա ավանույթների ու հոգևոր իմաստության կրողն է, կենդանիների շամանը, Մանդրիլ կապիկի կերպարով, Ռաֆիկին։ Եգիպտական դիցաբանության մեջ դա Թոթ անունով աստվածն է, որին հաճախ ներկայացնում են իբիսի գլխով, մարդու մարմնով աստված։ Բայց նրա մարմնավորումը ու սրբազան կենդանին Պավյան կապիկն է, որից էլ ելնելով հաճախ Թոթին ներկայացնում են հենց այդ կապիկի տեսքով, ու հենց այս աստվածն է Օսիրիսին պարտությունից հետո հվակում նրա մասերը ու մումիա սարքում։ Եթե կհիշեք, հենց Ռաֆիկին է, որ գտնում է Սիմբային ու նրան հիշացնում իր ծագման ու առաքելության մասին, ու այս երկուսն են Ռաֆիկի կապիկը ու Թոթը, որ իշխանության զուգահեռ և հոգևոր իշխանության ներկայացուցիչներ են ելել։ Ի վերջո Սիմբան ու Հորուսը, որոնք լույսի ու արդարության խորհրդանիշներ էին, հաղթում են խավարին ու երկիրը քաոսից վերադարձնում են կարգ ու կանոնի։ Սակայն տարբերություն ֆիլմի, որտեղ Շիրամը մահանում է ու բարին վերջնականապես հաղթում է, առասպելում տենց չի։ Սեթը չի մահանում, որտեղ անում է ու նրան հաղթելը մենակ անդունդում պահելն է, բայց ցանկացած պահի նա կարելի վերադարձնի իր իշխանությունը, եթե կորցնես զգոնությունը։ Այստեղ ի տարբերություն հոլիվուդյան լավատեսության դարավոր ավանդույթները այնքան էլ լավատեսական չեն, ու մեզ միշտ հուշում են, որ չարը չի վերանում, այլ միշտ կա, ուղղակի պետք է միշտ զգոնը լես, որ չարը չհաղթի բարում։ Կան նաև ուրիշ կերպարներ, որոնք որ նույն սկզբունքով կարանք զուգահեռներ տանենք, օրինակ Զազուն, որը բարձունքներից հետևում է մնացած կենդանիներին, առասպելում կոչում են Ուաջետ, սա Գորի աչքներ կամ Հորուսի աչքներ, որը Սեթի հետ կռվի ժամանակ Սեթը հանում է
ու դառնում առանձին միավոր, ոնց որ սենց ասած արքայական դրոններ էլի, վերևից նայմա։ Մուֆասայի կին Սարաբին կարելի է համեմատել Իսիդայի հետ, որը մարության խորհրդանիշ աստվածուհին էր, Նալան Սիմբայի կինը Հաթոր ուրախության սիրո աստվածուհին էր, ու այսքան է իմ կողմից, եթե դու ավելի բաներ ես նկատել, դու էլ գրի կոմենտներում, նենց ա, որ զուգահեռներ տանելով հասկանում ես, թե ինչի ա Դիսնեյի հենց այդ ֆիլմը դարել կուլտային, որովհետև դրա մեջ մարդկության պատմության խորհուրդ է կա։ Այսքանը, եթե չէիր նայել ֆիլմը անպայման նայի, իսկ եթե չէիր կարդացել առասպելները, կարդա անպայման, որովհետև հետաքրքիր են շատ, իսկ եթե դուր եկավ վիդեոն, կարաս լայքես, բաժանորդագրվես ու տարածես, դա ինձ կոգևորի նորերը ավելի հաճախ գցեն։